C'est ça là, moi qui n'ai qu'un petit. Avec un dame, quand tu vas chercher un. Ça veut le mettre assez là pour même si c'est à nous. Achat même si c'est à nous. Et on a même si c'est à nous. Mais tu es vim. Կոլորիս էսպես ասած կյանքը տակն ու վրա արե եւ ի՞նչ դրամատուրգներ են Սիսիանում, ով է ձեզ այս պարտության, այս կապիտուլացիայի իրական մեղավորը եւ ի՞նչ պատասխանատվության պետք է արժանանան վերջիններս 44-ը ամյա բանը պատրաստը բոլորիս համար է անակնկալ էր եւ չափազանց վատ դրամատուրգներ բերեց իրեն այսօր ժողովրդի կարծես թե ինչ-որ չափով հուսահատված են, ինչ-որ չափով չգիտեն ինչ պետք լինի ապագայում, որտեղ է տարբեր կողմերից տարբեր ինֆորմացիաներ, տարբեր տեղեկատվություններ են լսում, եթե չեն կարողանում կողմնորոշել, թե իրականությունը որն է և ինչ պետք լինի ապագայում. Այնուհանդերձ այսօր Սիսիանում տարբեր դրամատրվածություններ կան, որ լիարժեք պաշտպանվեն այսօրվա իշխանություններին, կամ որ հարմար են գտնում, որ իշխանության կան նախկին ուժերը, ասինքն Սերժ Քոչարյան և մնացած ուժերը, և կան մի խումբ պարտիկ, ոչ թե խումբ, մտավորականությունը հիմնական, որ մտածում են, որ այս երկիրը կարող է փրկել միայն երրորդ ուժը, որը կգա և ամուր հարաբերություններ կհաստատի Ռուսաստանի հետ, որտեղ ամեն դեպքում 44-րդ պատերազմը նույնպես ապացուցեց, որ վերջապես մեր կողքին, Հայաստանի կողքին կամրում է միայն ռուսական դաշնությունը և ժողովրդի ճնշող մեծամասնությունը հույսը համարյա դրել Ռուսաստանի վրա, որպեսզի եթե հարցեր կառուցեն, եթե հարցեր են լուծելու, ուրեմն լուծելու են անմիջապես Ռուսաստանի անմիջական միջամտությամբ և նաև ինչու՞ չէ հովանավորությամբ։ Տեսնում եք այդ երրորդ ուժը, որն է այդ երրորդ ուժը ձեզ։ Այդ երրորդ ուժը տեսնում ենք, օրինակ ես անձամբ տեսնում եմ, երրորդ ուժը հանրապետության նույնպես մտավորականությունն է, տարբեր կուսակցություններ, Կանսիմը, Այլանսը, էլի այդ նման շատ կուսակցություններ կան, որոնք նոր են, իսկ իհարկե Սիմը բավականի հին կուսակցություն է, բայց մնացածը նոր են և նրանք մտածում են, որպեսի կարողանան ժողովրդի համակրանքը շահել և կարողանան ինչ-որ բան անել երկիրը այս վիճակից անդրադառնալ։ Իսկ իշխանության կողմնակիցները շատ են Սիսիանում։ Եվ ինչով են պայմանավորում, ինչով են բացատրում, որ կողմ են այս իշխանությունը։ Շատ է քիչ, դա հարաբերական հասկացողություն է, որտեղ չես կարող ասել շատ են կամ քիչ։ Մարդիկ կան նայած մարդկային շահից ելնելով, մարդկա պետական շահերից ելնելով, մարդկա տարբեր բնակավարներում տարբեր ձևով են մտածում, չես կարող ասել, թե որ կուսակցանը կամ որ դրամադրվածությունը։ Իսկ ունեցի պատգամավորների կապը Սիսիանցիների հետ, ինչպես է գնահատում, հաճախ են գալիս ժողովրդի տեսակետը իմանում։ Ուրեմն դա մի ցավալի հարց է Սիսիանցիների համար և համարյա թե Սիսիանցիների ճնշող մեծամասնությունը այսօր պատգամավորներին չէր ուզում տեսնել, որտեղ ինչքան ոչ միայն այսօրվա պատգամավոր, այլ նաև նախկին պատգամավորներ, ովքեր եղել են տարիներ շարունակ պատգամավոր, եղել են իշխանության կողքին, բայց մեր տարածաշրջանի, մեր Սիսիանի համար բացարձակապես ոչ մի բան չէ, ոչ մի ներդրում, ներդրումային ծրագիր, ոչ մի նոր բան չէ, և Սիսիանը այդպես է մնացել երևի թե ոչ միայն Սյունիքի, այլ նաև Հայաստանի ամենաչարչարված, ամենատանջված, ամենաաղքատ տարածաշրջանից։ Պատգամավորները ասում են, որ սյունեցիների մոտ որևէ խնդիր չկա և Սյունիքում այդպես լուսաբացները խաղաղ են։ Գիտեք ինչ, եթե վերջնեք Գորիսի կապանի տարածաշրջանները, մեր տարածաշրջանները, չէի ասի, որ նման բան կա, որտեւ այնտեղ ամեն դեպքում ժողովրդը միշտ է նայված, որտեղ գիտեմ, որ սահմանի շարունակ են, գիտեմ, որ մի 50-60 մետր այն ադրբեջանական ցինկ որ է, որը վախ է առաջացնում,
ուղղացի յուրաքանչյուր քաղաքացի մեջ։ Բայց համեմատարվում ենք եթե սոցիալի տարածաշրջանը, մեզ մոտ երևի այդ վախը այնքան էլ չկա, որտեղ մենք հանրապետական սահմանից բավականին հեռու ենք, մեզից առաջ դեռ կա Գորիս, Կապան, Մեղրի, մենք հիմնականում ծառայողներ ենք Հայաստանի Նախճավանի սահմանին, որը բավականին հանգիստ է եւ այդ տարիների 30 տարիների ընթացքում բավականին հանգիստ է։ Ինչ-որի նաեւ այո, եւ դրա համար մեզ մոտ այդ բանը չկա ոնց որ այդ։ Իսկ հիմնականում իրոք բախը կա, մեր պատգամավորները որ ասում են, երևի թե չգիտեմ ինչից են ներում են ասում, բայց կա։ Շնորհակալություն։